աղջիկներ, կցանկանամ, որպեսզի դուք գիտենաք այս կարևոր հանգամանքը ևս, թե ինչպիսի 10 նախանշաններ կան, որոնք խոսում են վահանաձև գեղձի խնդիրների մասին։ Իրանի կենտրոնական հատվածում գտնվող վահանաձև գեղձն արտադրում է հորմոններ, որոնք մասնակցում են նյութափոխանակության կարգավորմանը և կենսական կարևոր նշանակություն ունեցող օրգանների աշխատանքին, այդ թվում սրտի, ուղեղի, լյարդի, երիկամների և մաշկի։ Առողջական ընդհանուր վիճակը վտանգի տակ է, եթե վահանաձև գեղձը նորմալ չի աշխատում։ Վահանաձև գեղձի առողջության հետ կապված խնդիրներն այսօր շատ տարածված են։ Դրանց շարքին կարելի է ասել հիպոթիրեոզը և հիպերթիրեոզը, վահանաձև գեղձի քաղցկեղն և այլն։ Ամենատարածվածներն առաջինը և երկուսն են։ Ինչու է կարևոր ժամանակին ճանաչել վահանաձև գեղձի հետ կապված խնդիրները։ Վահանաձև գեղձի առողջության հետ կապված երկու կարևոր խնդիրները հիպերթիրեոզն ու հիպերթիրեոզը օրգանիզմում հանգեցնում են հորմոնալ, էմոցիոնալ և ֆիզիկական փոփոխությունների։ Հետևաբար կարևոր է ոչ միայն ժամանակին այցելել էնդոկրինոլոգին, պարբերական ստուգումներ անցնելու համար, այլև ճանաչել այն նշանները, որոնք բնորոշ են այս հիվանդություններին։ Շատերն են արհամարհում օրգանիզմի նախանշանները, որոնք խոսում են վահանաձև գեղձի խնդիրների մասին։ Այս պատճառով էլ գեղձի հետ կապված խնդիրները հաճախ չեն ախտորոշվում, իսկ առանց համապատասխան բուժման անհնար է ազատվել խնդիրներից, որոնք առաջանում են այս օրգանի ոչ նորմալ աշխատանքի պատճառով։ Առաջին՝ մշտական հոգնածություն։ Հոգնածության հիմնական նշաններից մեկը այն է, երբ առանց պատճառի մշտական հոգնածություն է առաջանում քեզ մոտ։ Սա խոսում է վահանաձև գեղձի խնդիրների մասին։ Հիպոթիրեոզի դեպքում կարող են խնդիրներ առաջանալ քնի հետ, ինչը ևս հանգեցնում է հոգնածության։ Այս հիվանդության դեպքում էներգիայի պակասը զգացվում է նույնիսկ որակյալ և երկար քնից հետո։ Երկրորդ՝ քաշի կտրուկ ավելացում կամ նվազեցում։ Եթե սնվելու սովորությունները և ֆիզիկական ակտիվության մակարդակն անփոփոխ են, բայց դուք քաշ եք հավաքում կամ կորցնում, ստուգեք, արդյոք խնդիրներ կան վահանաձև գեղձի առողջության հետ կապված, թե ոչ։ Քաշի անհիմն ավելացումը կարող է խոսել վահանաձև գեղձի հորմոնների ցածր մակարդակի, հետևաբար հիպոթիրեոզի առկայության մասին։ Իսկ վահանաձև գեղձի չափազանց ակտիվ աշխատանքը հիպերթիրեոզի հաճախ հանգեցնում է քաշի նվազմանը։ Երրորդ՝ դեպրեսիա և անհանգստություն։ Այս նախանշանները ևս կարող են խոսել վահանաձև գեղձի առողջության խնդիրների մասին։ Հիպոթիրեոզը կարող է առաջացնել դեպրեսիա, իսկ հիպերթիրեոզը վախի զգացում և անհանգստություն։ Չորրորդ՝ դաշտանային ցիկլի խանգարումներ։ Սա բավական տարածված խնդիր է։ Ոչ պարբերական դաշտային ցիկլի խանգարում ավելի երկարատև ցավոտ ցիկլ։ Հիշեք, որ դաշտային ցիկլի խանգարումները լուրջ առիթ են գինեկոլոգին դիմելու համար։ Մասաթափություն։ Վահանաձև գեղձի խնդիրների պատճառով մազերը կարող են սկսել թափվել, դառնալ չոր և թույլ։ 6. Սրտի կամ շոկի մշտական զգացողություն։ Եթե մշտապես մրսում եք կամ շոկում եք առանց պատճառի, հիշեք, որ վահանաձև գեղձի հորմոնների մակարդակի փոփոխությունը կարող է ազդել մարմնի ջերմաստիճանը կարգավորելու օրգանիզմի կարողության վրա։ Մշտապես սառը վերջույթները կարող են հիպոթիրեոզի նշան լինել, իսկ այն անձիկ, ովքեր մշտապես շոկում են, կարող են հիվանդ լինել հիպերթիրեոզով։ 7. Խրպոտ ձայն և անհարմարավետության զգացում իրանի հատվածում։ Վահանաձև գեղձի առողջության հետ կապված խնդիրների դեպքում գեղձի չափերը կարող են մեծանալ, ինչը կարող է տհաճ զգացողություններ առաջացնել։ 8. Խնդիրներ նյութափոխանակության հետ։ Դիարեան, հորկապությունը, աղիների գրգռումը ևս համարվում են վահանաձև գեղձի հիվանդությունների նշաններ։
Վահանաձև գեղձի հորմոնները կարող են ազդել սնունդը մշակելու, ինչպես նաև դրա մնացորդները դուրս հանելու օրգանիզմի կարողության վրա։ Եթե անհրաժեշտ քանակով բջջանյութ եք օգտագործում, բայց ձեզ տանջում է փորկապությունը, ապա հնարավոր է խնդիրը հիպոթերիոզն է։ 9. Մաշկի չորություն։ Հիպոթերիոզը կարող է հանգեցնել մաշկի չորության, ինչպես նաև մաշկի գույնի փոփոխության, գունատության, թեփոտության, կնճիռների առաջացման, եղունգների թուլության, էկզեմայի։ 10. Ցավ մկաններում և հոդերում։ Գերակտիվ վահանաձև գեղձը կարող է հանգեցնել վերջույթներում թուլության զգացում, մկանների և հոդերի ցավերի։ Հիշեք, որ այս նշաններից որևէ մեկի առկայությունը պարտադիր չի նշանակում, որ վահանաձև գեղձի հետ կապված խնդիրներ ունեք։ Այս նշանները կարող են կապված լինել նաև առողջական այլ խնդիրների հետ։ Սակայն եթե զգում եք այսպիսի փոփոխություններ, այցելեք էնդոկրինոլոգին և ստուգում անցեք։ Իսկ այժմ կցանկանամ ձեզ ներկայացնել, թե ինչպես կարելի է յոդի պակասը լրացնել օրգանիզմում։ Ինչպես կարելի է լրացնել յոդի պակասը օրգանիզմում և ինչպես կարելի է նրա պարունակությունը հասցնել պահանջվող մակարդակին։ Այս հարցերը վերաբերվում են այն երկրների մարդկանց, որոնք ունեն յոդի դեֆիցիտ։ Այդպիսի երկրների շարքին է պատկանում նաև Հայաստանը, որտեղ չնայած աղը յոդացված է, բայց այնուամենայնիվ դեռ կան խնդիրներ։ Հիշեցնենք, որ ամերիկացի բժիշկ Ջարսվինը աղի և քլորացված խմելու ջրի օգտագործումը առաջարկում էր սահմանափակել, քանի որ այն օրգանիզմից քայքայում է յոդը։ Բժիշկը այն մարդկանց, որոնք ունեն յոդի դեֆիցիտ, առաջարկում է 3 միջոց, որից հետո կլրացվի այդ պակասը օրգանիզմում։ Այդ միջոցներից են յոդով հարուստ սննդամթերքների օգտագործումը, ցանկացած ծովամթերք, ինչպես նաև փողկը, ծնեբեկը, գազարը, լոլիկը, սպանախը, կարտոֆիլը, սիսեռը, ելակը, սնկի տեսակները, հազարը, բանանը, կաղամբը, ծվի սպիտակուցը, ներողություն դեղնուցը, սոխը և այլն, պարունակում են տարբեր քանակությամբ յոդ։ Յոդի քանակը ըստ բժշկի կարելի է լրացնել նաև մարմնի ոչ մեծ հատվածը յոդի թուրմով շփելով։ Դեղատներում վաճառվող յոդային պրեպարատների ընդունմամբ, ինչպիսիք են ձկան յուղը, յոդի լուծույթը, ինչպես նաև ջրի մուրների հաբերը։ Բայց նաև նա զգուշացնում է, որ առանց բժշկի թույլատրության չի կարելի ինքնաբուժում կատարել, քանի որ յոդի ավելցուկը ևս վտանգավոր է։ 1880 թվականին ֆրանսիացի բժիշկ Լյոգոլը կազմել է նոր լուծույթ յոդային կալիումի 10%-անոց լուծույթը խառնելով 5% տարական յոդի հետ։ Այդ օրվանից այդ խառնուրդը լայնորեն օգտագործվում է։ Տեղակորները լավ գիտեն Լյոգոլի լուծույթի պատրաստման եղանակը։ Այն ազատ վաճառվում է դեղատներում։ Հայաստանում ոչ բոլոր դեղատներում են պատրաստում այս լուծույթը, ուստի անհրաժեշտության դեպքում կարող եք դիմել այն դեղատների տեղակորներին, որոնք պատրաստում են լուծույթը։ Օրգանիզմի աշխատունակությունը պահպանող յոդի չափը աննշան է, ուստի բժիշկը այս խորհուրդ է տալիս ընդունել շաբաթվա որոշակի օրերին։ Քիմիական զննման միջոցով հաջողվել է պարզել, որ օրգանիզմում դիտվում են միայն յոդի հետքեր 10 կաթիլից պակաս։ Լյուգոլի յոդի լուծման դոզան 1 կամ 2 կաթիլ է ըստ մարմնի քաշի։ Օրինակ 65 կիլոգրամ կամ պակաս քաշի դեպքում օրգանիզմի աշխատունակությունը պահպանող դոզան կկազմի ընդամենը 1 կաթիլ, որը կարելի է ընդունել օրական 1 անգամ ուտելու պահին, յուրաքանչյուր շաբաթվա, երկուշաբթի և ուրբաթ օրերին։ 65 կիլոգրամից ավելի քաշի դեպքում կարելի է ընդունել 2 կաթիլ։ Այստեղ կարևոր է հիշել, որ մարդու օրգանիզմը շարունակում է գործել նաև օրգանիզմին անհրաժեշտ նյութերի նվազագույն պաշարի դեպքում։ Ժողովրդական բժշկությունն առաջարկում է յոդի լուծույթն ընդունելու մի քանի եղանակ, որոնցից բժիշկ Ջարվիսը հիշատակել է դրանցից մեկը։ 1 բաժակ թթվաշ ջրի մեջ 1 բաժակ ջրին 1 թեյի կդալ խնձորի քացախ, ավելացրեք 1 խոշոր կաթիլ լյոգոլի լուծույթ կաթոցկից։ Ստացված լուծույթը լավ խառնել, խմել կումերով ուտելու ընթացքում, թեյ կամ սուրճ խմելուն զուգընթաց։ Այս նյութը պատրաստել է Անուշ Մաթևոսյանը։ Սիրելիներ, ինչ կցանկանայի ներկայացրի այսօր, որովհետև շատ հաճախ մենք ունենում ենք խնդիրներ և չենք հասկանում, որ հիմնականում դա կապված է վահանաձև գեղձի հետ և էլի տեսանյութեր եմ նայել,
որտեղ նշվում է, որ հիմնականում 10-ից 1 ունի 7-ի պակաս, Հայաստանում շատ տարածված է այս խնդիրը զոբի հետ կապված, այնպես որ պարտադիր, եթե կան այսպիսի նշաններ, ինքնաբուժությամբ մի զբաղվեք, դիմեք բժշկի, ստուգում անցեք եւ լուրջ ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, որովհետեւ եթե այսօր դուք չհետևեք եւ դեմը չառնեք, նա կհետևի, որպեսզի ձեր ամբողջ օրգանիզմը վնասվի։ Դրա համար էլ շատ կարևոր է, որպեսզի ժամանակին դեմ տնենք ամեն մի ծառացող առողջությանը ծառացող վտանգներին։ Այսքանը սիրելիներ մնացեք մեզ հետ։ Ովքեր բաժանորդակրված չեն մեր ալիքում, բաժանորդակրվեք, ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ որևէ օգտակար տեսանյութ բաց չթողնեք։